Թաքնված գանձերը սպասում են քեզ Աջարաբեթում։ Այցելիր Աջարաբեթ.com, ստացիր կրկնակի շատ բանալիներ, բացիր առեղծվածային արկղերը և շահիր անսահմանապակ մրցանակներ։ Աջարաբեթ.com, միշտ ստացիր ավելին։ Ընդհանրապես մեր արդեն ասպարտանն է, շաքարն է, չէ՞։ Պիտի վերանա, որտեղ ինքը վերելու է այս ոլորտի ոչնչացմանը։ Չեն գիտակցում, ֆինանսների նախարարությունը իրականում չի գիտակցում ինչ անում։ Դրա համար մենք բոլորով հիմա պահանջում ենք Ատոմ Ջանջուղազյանի իջի։ Ատոմ Ջանջուղազյանի իջի։ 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 Ու։ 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 Ու